Octombrie 28-ին Եռաբլուր զինվորական պանթեոնում զինված ուժերի հոգևոր առաջնորդ Մովսես Վարդապետ Սարգսյանի հանդիսապետությամբ կատարվեց Նարեկ Սարգսակ Պետրոսյանի մահվան առաջին տարելիցին նվիրված հոգեհանգստյան կարգ։ Արարողությանը շիրմին այցելած Նարեկ Սարգսակի հարազատները, ծառայակից հոգևոր և մարտական ընկերները աղոթեցին նրա վառ հիշատակի համար, մխիթարության և զորակցության խոսքեր փոխանցեցին միմյանց, նաև ապաշխարություն խնդրեցին տիրոջից։ Ինչպես Քրիստոս է ասում, չկա առավել մեծ սեր, քան այն, երբ որ մեկ իր կյանքը տալիս է մերձավորի, դիմացինի, բարեկամի համար։ Նարեկ Սարգսակը և մեր բոլոր նահատակները այդ բարերի ուղակի կրողն ու ապրողն էին։ Մենք հայոց երդում ենք տվել, Վարդանանց խոստում ենք տվել, որ կռվի պահին ու խաղաղորին լսենք խոսքը մեծերին։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հոգևոր առաջնորդության սպասավոր Նարեկ Սարգսակ Պետրոսյանը 2020-ի սեպտեմբերի 28-ից Արցախում էր։ Ծառայակից ընկերները գորովանքով հիշում են, թե ինչպիսի ջանասիրությամբ և խանդավառությամբ էր Նարեկն իրականացնում իր ծառայությունը։ Նարեկ Սարգսակի հայրը նահատակվել է Արցախյան առաջին պատերազմի ժամանակ։ Ինքը Արցախում էր նաև քառորյա պատերազմի օրերին։ Զինվորների կողքին էր ամեն ժամ և մի բաղձալի տեսիլք ուներ ազատագրված տեսնել հայրենի Արցախը։ Մահվանից օրեր առաջ համազգային աղոթքի օրը զանգել էր կնոջն ու խնդրել աղոթել իրենց համար, ապա մի կարճ հաղորդագրություն էր թողել՝ «Միշտ կմնամ Քրիստոսի Սուրբ ճանապարհին»։ Միասին երկու պատերազմ ենք անցել և բոլոր դժվարությունները կարելի ասել հաղթարել ենք միասին, և այս առումով Նարեկի մեջ առաջին հերթին ես տեսնում էի ավակ ընկերոջ, եղբորից էլ թանկ մի անձնավորության, որը պատրաստ է քո համար ամեն ինչի կյանքի դժվարին պահին լինելու կողքիդ։ Ինքը օրինակ է շատ հոգևորականներից համար, մասնապես բանակում ծառայող, թե ինչպիսին պետք կլինի գնդերեցը, ինչպիսին պետք կլինի մեր առաքելությունը բանակում։ Բարեշնոր Նարեկ Սարգսակի և Ռուստամ Դպիրի նահատակության առաջին տարելիցի առիթով հոգեհանգստյան կարգ է արվել նաև դադիվանքում։ Այդ մասին տեղեկանում ենք դադիվանքի վանահայր հայր Աթանաս Սարգսյանի Facebook-յան էջից։ Լիաննա Չիչակյան, Տիգրան Մինասյան, Եկեղեցական Կյանք։